ասեն մենք քաղաքական գործիչ ենք, ճնշում է մեր նկատմամբ։ Սրանք էդ են։ Բայց ես վերադառնամ մեր, ինչպես ասում են, թեմային, Արտուր, ես Օրենբուրգի Աշոտիկին արդեն զգուշացրեցինք եւ ես ասի, թե պատճառը ինչումն է, որ սրանք սենց խառնվե իրար եւ հավատարմության երդումներ են տալի Ռոբերտ Քոչարյանին, իսկ հիմա ես անդրադառնամ եւ բացահայտեմ, թե ինչ է տեղի ունեցել մոտավորապես 2 շաբաթ առաջ Ռուսաստանի Դաշնության մայրաքաղաք Մոսկվայում, Կրեմլում։ Ուրեմն խնդրեմ, սիրելի հայրենակիցներ, մի հատ այս անձնավորության ռոժը ուշադիր նայեք։ Սա Արտուր, ուրեմն Խարիչև Ալեքսանդր Դմիտրիևիչ, այս երևույթը Մոսկվայում Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինում նրա աշխատակազմում, նախագահի աշխատակազմում շատ լուրջ պաշտոն է զբաղեցնում եւ Կիրիենկոն, այտենց անընդհատ խոսում են, չէ, Կիրիենկո, Կիրիենկո, սա Կիրիենկոյի տեղակալն է։